Այս պահին արկա ուրեմն մեր պահանջով մենք պատրաստ ենք գնալ ուրեմն մտնել այդ փուլ հույս ունենալով որ սահմանված ժամանակահատվածում երբ որ դատանի կողմից եթե կշահմանվեր ապացուցների ներկայացման ժամկետ կունենանք վերաքննիչ դատանի ուրեմն վարույթ ընդունելու հետ կապված որոշում Եվ քանի որ արդեն սույն վարույթը ուղղակիորեն կապվածության մեջ է լինելու վերաքննիչ դատանի որոշումից, թե բավարարման, թե մերժման դեպքում, խնդրենք դատանին ուղղակի ժամանակավորապես կասեցնել այս վարույթը, մինչև որ ունենանք վերաքննիչ դատանի ուրեմն անպատասխան որոշումը. Այս պայդրությամբ այդքան ուղղակի ուզեցա կողմերին նաև դատանի ներկայացնել իրողությունը, ինչ որ այս պահիդրությամբ ունենք, մնացածը այլ միջնորդություն, որպես այդպեսի... Ոչ, հարգելի դատան, միջնորդություն չունենք, ընդամենը ձեր գիտությանն է... ուսումնասիրության արդյունքների վերջնական ամփոփումը, որ տեղի ունեցել վերջնական ամփոփում, հայցադիմումը ներկայացվել է դատարան, և ըստ էության պետք է մեր կողմից ապացուցի, հայցվոր կողմը պետք է ապացուցի գույքերի պատկանելությունը, ինչպես կիպոսային, այնպես էլ օրենքի իմաստով, որովհետև հայեցապահանջի մեջ կան գույքեր, որոնք որ դիտոսային սեփականությունը պատկանում է այլ անձանց, բայց մեր դիրքորոշման համաձայն դրանք օրենքի իմաստով պատկանում են սույն գործով պատասխանող Սեյրան Օհանյանին, մենք պետք է ապացուցենք և դիտոսային սեփականությունը, և Սեյրան Օհանյանը դրա այդ գույքերի օրենքի իմաստով պատկանել է, ինչպես նաև պետք է ապացուցենք տվյալ գույքերի օրենքի իմաստով ապօրինությունը, այսինքն այն, որ դրանց ձեռքբերումները չի հիմնավորվել օրինական եկամուտներով։ Այսքանը հայց որ կողմի ապացուցման ենթակա աստերի մասով կարգի դատարան։ Հավերացիք։ Այո։ Ձեր կարծիքը։ Ագատյանն երկրորդ մարդ բանկի վրա ապացուցման մասով կարծում եմ ապացուցման ենթակա միայն վերջինիս բարեխղճությունը, որի հանգամանքների մասին արդեն դիրքորոշմամբ ներկայացրել ենք։ Ժան դատարանի, նախ ես մի միտ կարգահայտեմ, դատարանի հայցվորի ներկայացուշ չի այդ վերաքնիչ բողոքի հետ կապված դիրքորոշմանը, որով որ ըստերության վստահություն հայտնեց, որ բողոքը բավարարվելու է, ընդ որում բողոքը ենթադրում են վերվել է հիմքով, որ երրորդ անձը մասնակից չի դարձել, որպես շարունակիր անձ։ Կարծես թե բավարարվելուց հետո էլ վստահ էր, որ օրինակ հայցադիմումը կմերժվի, որովհետև եթե բողոքը բերվում է գործին որպես մասնակից չդարձած երրորդ անձ, այդ գործը պետք է բեկամի հետ ուղարկվի արդեն նոր ծավալով քննության, նոր մասնակցության անձերի, և այդ վստահությունը, որ նույնիսկ մտքով անցկացնել, բայց որ հայցի պատասխանողների մեջ կամ երրորդ անձանց մեջ փոփոխություն չկատարելու հետ կապված, որ այդ վստահությունը ինձ մի տեսակ տարակուսահատի է դրվում այն գործի հետ կապված, այսինքն եթե դատանը անկախ է արդարադատությունը իրականացնում, ոչ ոք չի կարող
նման վստահություն ունենալ։ Ես սա արտահայտվեցի, որովհետև մտածելու նաև միգուցե ինչ-որ հետագայում քայլեր կատարել կամ չկատարելու առիթ լինի։ Ինչ վերաբերում է ապացուցման դերին, ես նախորդ նիստին ասացի, այս նիստով նույնպես ասում եմ մեր դիրքորոշումը, այն է, որ այն բոլոր փաստերը, որոնք որ նշված են այցադիմումում, ուսումնասիրություններում, այդ բոլոր փաստերի ապացուցման դերը պետք է գրի հայցվորը, և մեր կողմի վրա, պարոն Օհանյանի վրա, օրինակ, չպետք է բեր դրվի գույքերի որոշակի, մեր պարոն Օհանյանը չի, բեր պաշտելուց պետք է աշվի առնվի, չառնվի այն, որ պատասխանող կողմի վրա բեր դրվում, օրինակ, ապացուցելու գույքի ծագումը և դրամական միջոցների ոչ ապուրի լինել, այսինքն ամբողջ ճիշտ է, պարոն Օհանյանը ընդհանրապես այդ փաստերը չի ընդունում, որ այդ գույքերը հիմնական իրեն են պատկանում, սակայն սա սկզբունքային հարց է, ապացուցման բեռը բոլոր ամբողջ փաստերի պետք է դրվի հայցվոր կողմի դրա հայցադիմումում նշված, ինչու եմ ես սա ասում, որովհետև այն ժամանակահատվածը, որ նշված է, ներառում է նաև այնպիսի և հին փաստական հանգամանքներ, փաստեր, որ նշվում են, այնպիսի ժամանակահատված, որ անձօրինակ հաշվետվություն տալու այդ և այդ իր եկամուտները ներկայացնելու պարտականություն չի կրել։ Սրանից ելնելով գտնեմ, որ ամբողջ դերը այդ առումով պետք է դրվի այս որ կողմի վրա։ Հավարտեցի։ Քանի որ կապված են հնչեցրած այսօրի դիրքորոշման ստաղ դիրքորոշման հետ, որ անշարժ գույքի վավերությանը վերաբերվող արտադրանքի դանակների վավերությանը վերաբերվող դատական ակտը անպայման պայմանավորվելու է, սա իմ կարծիքով մեծ կասկածի տակ է դնում դատական իշխանության անկախությունը, քանի որ պետության ներկայացուցիչը վստահաբար հնչեցնում է սույն դատական գործի շրջանակներում, որ բեկանվելու է են դատական ակտը, որ արդեն իսկ օրինական ուժի մեջ է մտել, որի հիման վրա գրանցվել է իմ վստահակի զրկականության իրավունքը։ Այդ առումով ուզում եմ նաև կողմին հիշեցնել, որ ըստ էության այդ գործի շրջանակներում հայցվորի որևէ իրավունք կամ պարտականությունը չի առնչվել, ըստ էության պայմանագրերը կնքվել են դեռևս այն ժամանակահատվածում, երբ որ կողմերը չէին կարող նույնիսկ մեր գործով պատասխանող Աննա Բադարյանը չէր կարող իմանալ ապօրինի ծագումն է ցող վարիքի առկայության կամ բացակայության մասին, այսինքն ըստ էության այստեղ հայցվորի վրա, հայցվորը ընդամենը ունի մեկ բան անելու, ապացուցելու, որ իմ վստահորդը, այսինքն Կարեն Մարգարյանը չի հանդիսանում բարեխիճ ձեռքբերող, այլ բան ըստ էության չի կարող արվել, իսկ ինչ վերաբերվում է կասեցում և այլ ինչպես նշեց այս որ ներկայացիչը, իմ կարծիքով դրան զուտ այս բարույթը ձգձգելու միտում ունեմ, որովհետև ես էլ վստահություն եմ հայտնում որպես անկախ փաստաբան, որ այդ գործի շրջանակներում կողմը որևէ ձեռնարկություն չի հասնելու, որովհետև փաստը մնում է փաստ, որ գույքը ձեռքաբերվել, կողմը պետք է ապացուցի, որ սեպտեմբերի 1-ից 2021 թվականի իմ վստահորդի իրապետմանը հաստացի չի անցել վիճելի երկու գույքերը, այսինքն Նալբանդյան 25 դրոպ 1 հասցե և 29 շինության գույքերը։ Ես պարտում եմ, որ այդ ապացուցման բեռը պիտի դրվի կողմի վրա և գտնում եմ, որ իմ վստահորդը, ինչպես նախորդ դատական ministerium նշել եմ, կրում ա վնասներ,
այդ առումով որպեսի որևիցե ձևով ինչ որ հասկանանք ինչ կարելի անել որպեսի վնասների կրումը որը ինչ որ ձև կանխվի ամեն դատախազության այս ինքն հայցքորին գրությամբ խնդրել էին որպեսի տա վարձակալության ուղիքը վարձակալության անցնելու թույլտվություն, այսինքն թույլտվություն այսպես ասած, համաձայնություն, որի հետ կապված, որից հետո մենք կարողանանք հայցեակալման ձևակողման միջնորդություն ներկայացնենք, դատախազության ներկայացուցիչը միության պատասխանել է, որ որպեսի ես դատական լիստով ներկայացնեմ վարձակալության պայմանագրերը, որպեսի քննարկման համար կադարձվի մեջ ինտերնետային դատավարական համակարգով հարի է ներկայացնել, բայց եթե թույլ տվեք, դատանի և կողմին դրամադրեմ այն պայմանագրերը, որտեղ եկեք ես մի հարցի քննարկում ավարտը, դեռ չենք անցնելու որոշման կայացմանը, այլ ձեր միջնորդությունը կներկայացնենք, ուղղակի հիմա անգամ քննարկում ենք։ Միջնորդություն պարզապես որպես ապացույց ուզում եմ դրամադրել հաստատել, որտեղ երևում որ կա դատավարության մասնակիցներին նաև հայցորին, որից ակնհայտ է, որ կողմը կա մեկ այլ անձ, որը ներդրում պիտի անի, այսինքն ես պահին սպասում են այս հնարավորության, որպեսզի վարձակալության պայմանները և ավելացնի գրեթե բոլոր պայմանները համաձայնեցված են և գործակալ ապացման պարտականությունը բաշխելու հարցի հետ կապ։ Ապացման պարտականությունը դրամը ասացի, որ քանով այս պահին հանի է, դրամը ավարտենք են հարցակալությունը պարտականությունը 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 � Ինք խոսքում չասեցի, որ վստահ եմ, որ մեկամդելու և առաջին դացեն դատարան վերադարձելու դեպքում այդ գործը հայցը կարնեմ արկան կողմից ներկայացված կա ներժվիկ, ես ասեցի, որ վերակնիչ դատանում և գրեթե վստահ եմ, որ այդ բողոքը պետք է բավարարվի, որովհետև ներժվելու ինք չկա, որ միայն այն բանի համար, որ մենք շահագրգիր կողմին հանդեսեք էլ պետությունի դեմս դատախազության պետ վեջի շրջանակներում և մասնակից չի դարձել։ Այդ դրանից հետո եկանվելու դեպքում առաջինացյան նոր քննության ընթացքում ինչ երբ ստացվի դրա հետ կապված, ես որևէ բան չասեցի, որովհետև որևէ կանխատեսում չեմ կարողանալ, որովհետև առաջին հերթին ամբողջությամբ ծանոթ չեմ այդ գործի նյութերին։ Ինչ վերաբերում եմ վերակնիչ բողոքին, այն նորից ասում եմ և նորից կրկնում եմ, ես գրեթե համոզված եմ, որ վերակնիչ բողոքը պետք է ընդունվի վարույթ և բավարարվի, որովհետև ներժվելու որևէ հիմք մենք չենք տեսնում ոչ թե որպես դատախազություն, այլ որպես մասնագետ, որպես իրավական։ Այսքան դրա հետ կապված, ինչ վերաբերում է Կարենե Մարքյանի, լավ, մնացած արդեն թողնենք դատանի հայցողության, ամեն դեպքում կուզենք հիշեցնել, որ մեր հայցադիմումով կոնկրետ Կարենե Մարքյանի ուղված պահանջ չկա, ամենը զուտ իգիտություն։ Համացման պարտականությանը բաշխելու որոշման կարող եք անցնել արդեն, որպես եք որջնտով տեսնում եք։ Հագիտական նախորդիվ նշատս է հանգամանքից բացի այդ խոչընդոտ չեմ տեսնում, ըստեղության իմ կարծիքով ուրեմն այդ վերակնիչ բողոքի արկայությունը և դրանով դեռևս ելքի բացակայությունը իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով խոչընդոտ հանդիսանում է
զուտ մեր պահանջի որոշակիացման և դրանից բխող ուրեմն մեր ապացման գերակերման տեսանկյունից, բայց նաև կուզեմ թողնել դատանի հայեցողությանը, որովհետև բոլոր դեպքերում մենք եմ ասում, ես կարծում եմ, որ մինչև այն ժամանակահատվածը, որ ենթադրաբաշխի տրամադրվի դատարանի կողմից ապացուցների ներկայացման, միջնորդությունների ներկայացման, այդ ժամանակահատվածում մենք առնվազն վերակնեշ դատարանի կողմից վարույթ ընդունելու հետ կապված կամ ընդունելու կամ չընդունելու որոշենք ունենանք ու դրանով պայմանավորված արդեն մեր հետագա գործողությունները կկատարենք, ըստ իմ Ապացման պարտականությունը բաշխելու որոշման դասման մասին ոչ ոք չի տեսնում եք։ Ոչ ոք։ Դուք բաժանում եք։ Դատարան ինձ միգուցե դերի բաշխում ավելացած նշանակությունն ունի նաև դատարանի համար, հետո դատարան փաստաթղթը կա դատարանին ներկայացնելու։ Ինչի վերաբերյալ։ Ուրեմն Ֆովոն երբ որ ինչ-որ անունը Ժար Ֆովոն երբ որ դատան է եկել, ասաց, որ բնակարան է ունեցել, նախուտ ունի ունեցել, վաճառել է և այդ գումարներն է նաև ուղղել, Վարդիք թաղամասի բնակարանին նա նաև ասաց, որ նորքում է, այդքան նարկում է, պես դատախազներ հարցրեց, հարցրեց, ներկայացուց չի, հարցում արել է կապասը թե չէ, ասպես արել է, բայց չեն ստացել, ու Ֆովոն Ռուզանա Խաչատրյանի միջոցով նամակ է գրել և նամակը ֆրանսերեն էր 21-ով, ես Google-ով դի վրա էր, ամեն դեպքում ուղարկել է լուսանկար, որտեղ էս հատվածն է, որտեղ որ նշված է, ասում է շրջանառության սկիզբը, կապալարու Ռաֆիկ Պանյանն է, ճարտարապետ Անահիտ Վարդանյան, և նաև նշել է, որ տունը իր կնոջ անունով է եղել, ես հարցում արեցի կադաստր և կադաստրին ստացա սեփականության վկայական Նատաշա Ֆովոյան, այստեղ նշում եմ, որ Նատաշա Իվանովիչ և Արտեմ Իվանովիչ, Հայ Իվանովիչ, և կադաստրին ստացա սեփականության վկայական, ներկայացնեմ դատարանին, սա փաստորեն ապացույցային բանի, որ Ֆովոն Ժակոբյան ճիշտ էր ասում, որ ունեցել է Նորքում սեփական տուն կառուցված, և օտարել են, որ ում ես ասեմ Google Maps-ով նայեցի, շատ լուրջ լավ տուն է, այս հասցեով բերեց, դատարանին ներկայացնեմ. Ավելացնելու բան ունեք։ Ոչ ես սպասում։ Դուք մենք բանալին ենք, քանի որ մենք ներկայացնելու ապացման պարտականություն չենք ապացուցել, որից մենք ներկայացնելու փաստի ապացման վերջին էր, որպեսզի պարզ լինի, թե ինչ փաստի հաստատման կամ հերթականորված ներկայացված ապացույցները։ Եթե մեր ներկայացուցիչները չեն առարկում, մենք սա ընդունենք ինքնություն, կծնենք գործունեությունին, բայց որպես ապացույց լինելու հարցը կքննարկենք, համապատասխան կունենք, ինչ կարծիք ունեք, պարոն Խաչատրյան։ Չնա առաքում։